Օգտինակ դներ են ես Սոֆյանն եմ այսօր դեսեթ ուզում եմ պիսվել մեր լակահանիչներով սայ մաղջկա հակուսն է սպիսվել հետքին առաջացել պահանդրած չգտեմ ինչից է եղել ամեն դեպքում մենք փորձենք մեր մատիտ լակահանիչով անցկասնել այս հետքերը նաև ասեմ որ մատիտ լակահանիչը օգտագործում ենք խոնավ հակուստի վրա հարթ հասցնում ենք հակուստը եւ կսում ենք մատիտը այդ հետքերի վրա 20 րոպե պահում ենք այնուհետև լվանում ենք ես նաև փորձելու եմ մեր այս փոշի լակահանիչը արդյունքում ընթացքում կպիսվենք ես սա երածրած ջրի մեջ 1 լիտր երածրած ջրի մեջ 1 թեթև գտալ լցնելու եմ այս փոշի լակահանիչից եւ նորից 30 րոպեով հակուստը դնելու եմ լակահանիչի մեջ որպեսզի այս խամրած տեսքը վերականգնեմ արդյունքում ընթացքում ձեզ հետ կպիսվեմ սիրելիներս. Thank you.